Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Կառավարության նիստ այսօր վարչապետը սկսել է Արցախում տիրող իրավիճակի գնահատմամբ, նա հիշեցրել է, որ արդեն 3 օր է Արցախի Հանրապետությունում բնակիչները զրկված են բնական գազից, ինչը Ադրբեջանի միջամտության հետևանք է։ Փաշինյանը հիշեցրել է, որ մարտի 7-ին գազատարը պայթեցվել էր Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքում և տարբեր պատճառաբանություններով Ադրբեջանը թույլ չէր տվել հայկական կողմին վերանորոգել վնասված հատվածը։ Ադրբեջանական կողմը թեև վերանորոգել է գազատարը, սակայն հայկական կողմի տեղեկություններով գազատարի վրա տեղադրվել է փական։ Ադրբեջանը մարտի 21-ին արդեն առանց պայթյունների պարզապես փակել է գազատարի փականը, այդպիսով ապացուցելով, որ ինքն է հեղինակել նաև մարտի 7-ի պայթյունը։ Առանձնակի ուշադրության է արժանային փաստը, որ գազամատակարարման 2 դադարեցումներն էլ տեղի են ունեցել եղանակային բացառիկ պայմաններում։ Մարտի 7-ին վերջին 30 տարվա մեջ աննախադեպ չափերի ձյուն էր տեղացել Արցախում և օդի ջերմաստիճանը աննախադեպ անկում էր ունեցել։ Մարտի 21-ին ջերմաստիճանի անկման և ձյան տեղումների այդ ռեկորդը գերազանցվել էր, և ձյան տեղումները տեղ-տեղ հասնում էին 1.5 մետրի, մայրաքաղաք Ստեփանակերտում 1 մետրի, օդի ջերմաստիճանը նվազել էր մինչև -8 աստիճան։ Եվ ահա այս պայմաններում Արցախը դիտավորյալ զրկվել էր բնակարանները, մանկապարտեզները, դպրոցները, հիվանդանոցները ջեռուցելու համար կենսական նշանակություն ունեցող բնական գազի մատակարարումներից։ Սա բավարար է հասկանալու համար, որ Ադրբեջանի գործողությունների արդյունքում Արցախը հայտնվել է հումանիտար աղետի շեմին։ Չեմ կասկածում իհարկե, որ Արցախի հերոսական ժողովուրդը կհաղթահարի այս փորձությունը նույնպես։ Բայց այս գիտակցմամբ պիտի արձանագրեմ, որ Ադրբեջանը իր գործողություններով նաև ծառայություն է մատուցում Արցախի ժողովրդին, որովհետև գազատարի հետ կապված այս դրվագը միջազգային հանրության համար շատ դիպուկ և համառոտ նկարագրություն է Արցախի հիմնախնդրի։ Այս դրվագի շնորհիվ միջազգային հանրությունը Ղարաբաղի հիմնախնդրի էությունը կարող է հասկանալ առանց հարյուրավոր էջեր թերթելու պատմության նրբությունները ուսումնասիրելու։ Սա անառարկելիորեն ի ցույց է դնում Ադրբեջանի քաղաքականությունը Արցախահայության նկատմամբ, այն է անհնար դարձնել նրանց ապրելը սեփական հայրենիքում։ Ադրբեջանը արդեն շուրջ 1.5 տարի թմբկահարում է, թե փառահեղ հաղթանակ է տարել 2020 թվականի 44-օրյա պատերազմում, բայց ամեն ինչ ցույց է տալիս, որ այն փաստը, որ այսքան տառապանքներից ու զրկանքներից հետո Արցախում հենց այսօր, հենց այս պահին շուրջ 117,000 հայ ապրում, Ադրբեջանը համարում է իր ամենամեծ պարտությունը և խնդիր է դրված ամեն ինչ անել Արցախում էթնիկ զտումների քաղաքականությունը ավարտին հասցնելու համար։ Այս իմաստով խիստ խորհրդանշական և խոսուն է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության նախորդ օրը տարածած հայտարարությունը, որում ասվում էր, թե Արցախի գազամատակարարման հարցը Ադրբեջանի ներքին գործն է։ Եթե դիվանագիտական լեզվից թարգմանենք այս հայտարարությունը, կնշանակի միջազգային հանրություն, դուք այս կողմի նայեք և թույլ տվեք մենք անարգել միջազգային հանրության համար աննկատ կամ էլ չակերտավոր հակահաբեկչական գործողությունների անվան ներքո ավարտին հասցնենք Արցախը էթնիկ զտումների և ցեղասպան քաղաքականության միջոցով հայերից ազատելու քաղաքականությունը։ Նման բան տեղի ունենալ չի կարող, և Հայաստանի դիվանագիտական ծառայությունը, մյուս պաշտոնյաները, քաղաքական ուժերը, լրատվամիջոցները, հասարակական կազմակերպությունները, անհատները սոցիալական ցանցերի միջոցով վերջին 15 օրվա ընթացքում Արցախում տեղի ունեցածը պետք է ամենայն մանրամասնությամբ և լայնորեն ներկայացնեն միջազգային հանրությանը բոլոր աճաններում։ Սիրելի հայրենակիցներ, իհարկե շատերն այս իրադրությանը արձագանքում են հիշեցնելով և քննադատելով
մեր երկրի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու մեր որդեգրած քաղաքականությունը։ Բայց ուզում եմ աներկբա արձանագրել, որ մեր որդեգրած այդ քաղաքականությունը այլ ընտրանք չունի։ Ընդհակառակը, իր այս գործողություններով, զանազան սադրանքներով Ադրբեջանը փորձում է մեզ շեղել խաղաղության օրակարգից, դելեգիտիմիզացնել այդ օրակարգը, տարածաշրջանում նոր էսկալացիաներ, նոր պատերազմներ հրահարելու իր քաղաքականությունը կյանքի կոչելու համար։ Բայց մենք չպետք է տրվենք այդ եւ այդ օրինակ սադրանքներին։ Ասել եմ, որ խաղաղության օրակարգը կյանքի կոչելու համար մեզ անհրաժեշտ են ամուր նյարդեր, եւ մենք որևէ կերպ մեր հրճակած ռազմավարությունից չպետք է շեղվենք։ 2022 թվականի մարտի 21-ին Հայաստանի արտաքին գործերի նախարարը բարձրաձայնեց Հայաստանի ընդհանրական գնահատականը Ադրբեջանի կողմից փոխանցված առաջարկներին, իսկ այդ գնահատականը հետևյալն է. Մարտի 10-ին Ադրբեջանի կողմից փոխանցված առաջարկներում մեզ համար անընդունելի ոչինչ չկա։ Այլ բան, որ այդ առաջարկները չեն հասցեագրում Հայաստան-Ադրբեջան համապարփակ խաղաղության օրակարգի բոլոր հարցերը, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությանը փոխանցած մեր պատասխանով լրացրել ենք օրակարգը եւ հետեւաբար այդ հենքի վրա պատրաստ ենք խաղաղության բանակցությունների մեկնարկին։ Այս դիրքորոշման հրապարակման օրը երեկոյան Ադրբեջանը փակում է Արցախին մատակարարող գազատարը։ Ուշադրություն դարձրեք, Հայաստանը հայտարարում է, որ Ադրբեջանի ներկայացրած առաջարկները Հայաստանի համար ընդունելի են։ Իսկ Ադրբեջանը փակում է գազատարը, եւ սա ամենամեծ ապացույցն է այն բանի, որ Ադրբեջանի քաղաքականությունը մեզ խաղաղության օրակարգից շեղելն է։ Freedom House միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը արձագանքել Արցախում ստեղծված հումանիտար իրավիճակին։ Ադրբեջանը պետք է կանխի հումանիտար ճգնաժամը, վերականգնելով անխափան գազամատակարարումը Լեռնային Ղարաբաղի բնակիչների համար, որոնք արդեն շաբաթներով դիմանում են սառնամանիքներին, նշված է կազմակերպության Twitter-ի պաշտոնական միկրոբլոգում։ Գրառմանը կից հրապարակվել է նաև Եվրամիության արտաքին քաղաքական ծառայության խոսնակ Պետր Ստանոյի հայտարարությունը, որում Եվրամիության մտահոգությունը հայտնել Ստեփանակերտ գազի մատակարարումների ընդհատումների կապակցությամբ։ Եվրամիությունը ընդգծել է Արցախի բնակչության անհապաղ գազ մատակարարելու անհրաժեշտությունը եւ ադրբեջանական կողմին կոչ արել աջակցել այդ գործընթացին։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Լավրով այսօր Մոսկվայում կհանդիպի Կարմիր խաչի միջազգային կոմիտեի նախագահ Պետեր Մաուրերի հետ, հայտնել են Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունից։ Նշվում է, որ կողմերը կքննարկեն Ուկրաինայի Դոնբասի եւ Լեռնային Ղարաբաղի հումանիտար իրադրությունը։ Ռուսական ուժերը վերահսկողության տակ են վերցրել Իզյում քաղաքը, շարունակվում է Մարիուպոլի շրջափակումը, պայթուններ են հնչել Ուկրաինային սահմանակից ռուսական Ժուրավլյովկա գյուղում, Դոնեցկի, Զապորոժիայի եւ Կիևի մարզի խաղաղ բնակիչների տարհալման համար Ուկրաինան եւ Ռուսաստանը 7 հումանիտար միջանցք են համաձայնեցրել։ Ռուսաստանն Ուկրաինայում ռազմական գործողություններ էր սկսել փետրվարի 24-ին։ Դրանց մեկնարկից մեկ ամիս անց ռուսական ուժերի լիակատար վերահսկողության տակ են գտնվում Խերսոնի նահանգը եւ ուկրաինական մի քանի քաղաքներ։ Դոնբասում եւս մի շարք բնակավայրեր անցել են ռուսական ուժերի վերահսկողության տակ։ Ռուսական զորքը շարունակում է շուրջկալման մեջ պահել Մարիուպոլ քաղաքը, որտեղ թեժմարտեր են ընթանում։ Ըստ փորձագետների, ռազմական գործողությունները բավական դանդաղ են առաջ ընթանում։ Մոսկվայում բազմիցս հայտարարել են, որ Ռուսական բանակը կատարում է իր արչև դրված խնդիրը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը նոր տեղեկություններ է հաղորդել գործողությունների ընթացքի մասին։ Մարտի 24-ի առավոտյան ռուսական բանակի ստորաբաժանումներն ամբողջությամբ վերահսկողության տակ են վերցրել Խարկովի մարզի Իզյում քաղաքը։ Հարվածների արդյունքում Կիևից հարավ գտնվող Դանիլովկա բնակավայրում ոչնչացվել են Զենիթ-արթիռային համակարգերի 13 արձակման կայան, այդ թվում 9 S-300 և 4 Բուկ M1 հրթիռահրետանային սպառազինության պահեստ Դոնեցկի մարզի Բախմուտ բնակավայրում, ինչպես նաև ազգայնականների գումարտակի ժամանակավոր տեղակայման կետը Լիսիչանսկ քաղաքում։ Օպերատիվ մարտավարական և բանակային ավիացիան գիշերը խոցել է ուկրաինական 60 ռազմական օբյեկտ։
Ռազմական գործողությունների ընթացքի մասին տեղեկություններ են հաղորդել նաև Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբից։ Հակառակորդի ավիացիան շարունակում է ակտիվորեն հարվածներ հասցնել երկնքից։ Հակառակորդի հիմնական թիրախը շարունակում են մնալ Կիևի, Չերնիգովի և Խարկովի մարզերի ռազմական և քաղաքացիական ենթակառուցվածքները։ Վերջին մեկ օրվա ընթացքում խոցվել են թշնամու 11 օդային թիրախ, այդ թվում 7 ինքնաթիռ, 1 անօդաչու թռչող սարք, 1 ուղաթիռ և 2 թևավոր հրթիռ։ Ուկրաինայի զինված ուժերը նաև կադրեր են տարածել, նշելով, որ Բերդյանսկի նավահանգստում ոչնչացվել է ռուսական Օրսկ դեսանտային նավը։ Իսկ Լուգանսկի մարզի ղեկավարը հայտնել է, որ ռուսական ուժերը մարզում ոչնչացրել են 23 բնակելի շենք, նաև ֆոսֆորային ռումբեր են կիրառել։ Այս տեղեկությունն անկախ աղբյուրներով առայժմ չի ստուգվել։ Իր հերթին ռուսական 10 գործակալությունը հաղորդում է, որ Ուկրաինայի զինված ուժերի ստորաբաժանումները գնդակոծել են Լուգանսկի Դոնեցկի բնակավայրը։ Բացի այդ, գիշերը մի քանի պայթյուն է տեղի ունեցել Ռուսաստանի Բելգորոդի մարզի Ժուրավլյովկա գյուղում, որը սահմանակից է Ուկրաինային։ Խաղաղ բնակչության շրջանում տուժածներ չկան։ Նախորդին Բելգորոդի նահանգապետը հայտնել էր, որ ուկրաինական կողմից գնդակոծության հետևանքով Ժուրավլյովկա գյուղում արկ է պայթել, որի հետևանքով 3 մարդ է վիրավորվել։ Ժուրավլյովկա և Նեխոտեևկա գյուղերում արտակարգ դրության ռեժիմ է հայտարարվել։ Իշխանությունները որոշում են կայացրել տարհանել գյուղերի բնակիչներին։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը չի ընդունել Ուկրաինայի վերաբերյալ Ռուսաստանի առաջարկած մարդասիրական իրավիճակի մասին բանաձևը։ Դրա օգտին քվեարկել են Ռուսաստանը և Չինաստանը։ Անվտանգության խորհրդի մնացած 13 անդամները ձեռն պահ են մնացել։ Փաստաթղթում բոլոր կողմերին կոչ էր արվում ապահովել քաղաքացիական անձանց պաշտպանությունը և զերծ մնալ քաղաքացիական օբյեկտների վրա հարձակումներից։ Նաև քննադատվում են կանխամտածված հարձակումները խաղաղ բնակչության վրա, ինչպես նաև ռազմական օբյեկտների և տեխնիկայի տեղակայումը խիտ բնակեցված վայրերում։ Մինչ այդ Ուկրաինայում հումանիտար իրավիճակի վերաբերյալ բանաձև էին նախապատրաստել Ֆրանսիան և Մեքսիկան, ըստ ՄԱԿ-ում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչ Վասիլի Նեբենզայի, ռուսական բանաձևում մարդասիրական օգնություն ապահովելու կոչերը հասցեագրված են բոլոր կողմերին, մինչդեռ արևմտյան տարբերակում պատասխանատվությունը դրվում է միայն Ռուսաստանի վրա։ Այսօր Բրյուսելում մեկնարկում են ՆԱՏՕ-ի մեծ 7-նյակի և Եվրոպական միության երկրների գագաթնաժողովները։ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի նախորդային դաշնքի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը հայտարարել է, որ ՆԱՏՕ-ն մտադիր է առաջիկայում արևելյան Եվրոպայում լրացուցիչ զորքեր տեղակայել։ Ստոլտենբերգը նաև հայտնել է, որ ՆԱՏՕ-ի ամբողջ տարածքում 100 հազարավոր զինվորականներ բարձր պատրաստվածության վիճակում են։ Եվրոպայում է գտնվում 100 հազար ամերիկացի զինծառայող։ Իր հերթին մեծ Բրիտանիան մտադիր է հայտարարել Ուկրաինային 6000 հրթիռ և 25 միլիոն ֆունտ ստերլինգ ֆինանսական աջակցություն տրամադրելու մասին։ Բրիտանիան հարթ են Ուկրաինայի ուղարկել ավելի քան 4000 հակատանկային հրթիռային համալիր։ 84 տարեկանում կյանքից հեռացել է Միացյալ Նահանգների նախկին պետ քարտուղար Մադլեն Հոլբրայթը։ 1993-97 թվականներին Հոլբրայթը ՄԱԿ-ում Միացյալ Նահանգների դեսպանն էր։ Պետ քարտուղարի պաշտոնը նա զբաղեցրել է 1997-ից 2001 թվականներին։ Նա առաջին կինն էր ամերիկյան արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարի պաշտոնում։ Հայաստանում 3 հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 19 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 0.8%-ը, արձանագրվել է 1 մահվան դեպք, փաստացի հիվանդը համարվում 2490 մարդ։ Հանրապետության նախագահը այսօր ընդունել է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ամելիք Բեկյանին և ֆեդերացիայի փոխնախագահին։ Քննարկվել են ֆուտբոլային ենթակառուցվածքների բարելավմանը, մանկապատանեկան և ակումբային ֆուտբոլի զարգացմանը, երիտասարդական և ազգային հավաքականների առաջընթացի ապահովմանը վերաբերող ծրագրեր, ինչպես նաև ֆեդերացիայի 30-ամյակին նվիրված միջոցառումների շարքը։ Առայժմ այսքանը, կհանդիպենք ժամը 15-ին։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։